Ես ուղղակի ազդանշան չլսեցի դրա համար։ Չկա ազդանշան։ Չկա, հա։ Էս ազդանշան։ Էս էլ ձեր գործն է, մենք այդ կամ փորձառություն չունենք։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Գիլյան, իսկապես սպորտային ոլորտն է, որտեղ պետության աջակցությունը եւ դրա, այսպես ասած, պատուգները շատ ակնհայտ տեսանելի է վերջին մի քանի տարիների ընթացքում, դուք նշեցիք նաև մեդալների մասը։ Ես ուզում եմ մեկ այլ հարց տամ։ Մենք ունենք այսօր հանրապետությունում մի շարք մարզական կառույցներ, որոնք ժամանակին տրվել են մարզական ՀԿ-ներին, որպես այդպիսին, բայց իրենք, ну, չեմ կարող ասել ամբողջությամբ ինձ նպատակին չեն ծառայում, բայց ցավոք սրտի տեսնում ենք դեպքեր, երբ այդ մարզական ՀԿ-ները օտարում են եւ այդտեղ բարձրահարկ էլիտար շենքերի կառուցման նախագծեր են քննարկում։ Բոլորովին վերջերս դատախազությանը վերադարձվեց մեկ այլ շենք, որտեղ վարչական վարույթ էր հարուցվել։ Այս մասով որևէ աշխատանքներ տանում եք, անձամբ ես եւ նախարարը մեկ այդպիսի մարզական կառուցով արդեն ստիմել ենք դատախազություն, որպեսզի ստուգենք օրինականությունը։ 99 թվականին հատկացվել է տվյալ մարզագույքը, բայց մենք տեսնում ենք, որ այնտեղ օրինակ, չգիտեմ, առևտրի կենտրոնն է դառնում դա, կամ այլ, այսպես ասած, միջոցառումներ են իրականացում, որոնք սպորտից չեն բխում։ Արդյոք այս մասով մենք ունենք որոշակի քայլեր, որտեղ այդ մարզական ՀԿ-ների նաև պետական աջակցում ենք տրամադրում։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Գաբրիելյան, այո, հասարակական կազմակերպությունների հետ մենք որոշակի խնդիրներ ունենք եւ դրանք պիտի հասկանալ այդ խնդիրները ու լուծում տալ։ Ինչ վերաբերում է պետական պատկանելության կամ համայնքային պատկանելության մարզադպրոցներին, այո, ժամանակին եղել են այնպիսիները, որ ապօրինաբար, այսպես մասնավորեցվել են եւ այլ նպատակի են ծառայում, բայց այսօր մենք դրանց կարիքը շատ ունենք եւ ես վստահեցնում եմ, որ անընդհատ մենք նայում ենք, որ այդպիսի գործընթաց այլևս տեղի չունենա, եւ եթե կան այնպիսիները, որ շատ վատ վիճակում են, այո, կոներոպման կարիք ունեն, մենք արագորեն այն ընդգրկում ենք այդ ծրագրերում, ու եթե համայնքային է, ուրեմն սուբվենցիաներով, եթե պետական աջակցության է, ուրեմն մեր միջոցներով դրանք նորոգում ենք։ Դրա վառապացույցը Արտաշատի ստադիոնն է, որ հիմա կարող եք գնալ տեսնել, թե խարխլված ու ամբողջովին քանդված ստադիոնից ինչ ենք ստացել՝ ատլետիկական լուրջ համալիր, որի բազայի վրա մենք ուզում ենք նույնիսկ Եվրոպայի առաջնություն անցկացնելու հայտ ներկայացնել։ Շնորհակալություն, աղձական կունեք, համեցեք, պարոն Գաբրիելյան։ Շնորհակալ եմ, պարոն Գիլյան, քանի որ ֆուտբոլից խոսեցիք, իսկապես եկեք մտածենք, օր առաջ ունենանք առնվազն 30,000 նստատեղ ունեցող ֆուտբոլային մարզադաշտ, որտեղ այսօր էլ ունենք ֆուտբոլ, եւ կարծում եմ 30,000 այն արդեն այն թիվը չի, որ մտածենք այդ ստադիոնում կլինեն երկրպագուներ թե ոչ, եւ նաեւ շատ կարճ օգտվելով արդից, եթե չեմ սխալում, այս նույն տարածքում նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց համար ունենք էլի մարզական ՀԿ, որտեղ էլի տարածք ենք հատկացրել, բայց եւ ես եւ դուք պարբերաբար ստանում ենք հաշմանդամություն ունեցող անձանցից դժգոհություններ, որ իրենց մարզական ՀԿ-ն լավ չի աշխատում, իրենց, այսպես ասած, սպորտի աջակցությունը, դա իրենց բարերով ասեմ, այսպես ասած, աչքաթող է արել։ Այս մասով էլ որևէ, այսպես ասած, քննարկում, աշխատանք ունենք, արդյոք ուրախությամբ ասեմ, որ այս ասպարեզում նույնպես մենք սկսել ենք մեդալներ նվաճել, ու այնպիսի մեդալներ, որ երբեք չենք ունեցել։ Տակավին վերջերս Արաբական Միացյալ Էմիրություններում կայացած շատ լուրջ մրցման ժամանակ մենք բազմաթիվ մեդալներ բերեցինք, եւ այս 2-3 օրվա ընթացքում մեդալակիրները գալու են, մենք իրենց ընդունելու ենք։ Այո, ամեն ինչ անելու ենք, որ նաեւ հաշմանդամություն ունեցող անձիկ որևէ խնդիր չունենան ու կարողանան մարզվել։ Ինչ վերաբերում է ստադիոնին, դա հանապազորյա խնդիր է, եւ Հայաստանի ավագականի, այսպես, հպարտություն ներշնչող խաղի ֆոնին այսօր այնպիսի պահանջարկ է առաջացել, որ ես ձեզ վստահեցնում եմ, հանրապետության կեսը ինձանից նեղացած է այս պահին, որ տոնք չեմ կարողանում տալ, բայց ստադիոնի չափն է այդքան, խնդրեմ պատգամավորներից մեկը նույնպես, այդքան է ստադիոնի չափ, այնտեղ չի լինում ավելին տեղավորել, հուսամ, որ այո, այդպիսի ստադիոն մենք ունենանք, եւ այդ ստադիոնում կկարձանագրվեն հայկական ֆուտբոլի նոր փառահեղ հաղթանակ։